Ներքաղաքական նախընտրական պրոցեսների մասին դեմարդեմ խոսել են նախագահ Արմեն Սարգսյանն ու վարչապետի պաշտոնակատար Նիկոլ Փաշինյանը։ Փաշինյանը ևս մեկ անգամ հաստատել է, մտնում ենք արտահերթ խորհրդարանական ընտրությունների շրջափուլ։ Խմբակցությունները հրապարակավ հայտնել են վարչապետի թեկնածու առաջադրել կամ այլ վարչապետ ընտրել չեն պատրաստվում։ Քաղաքական ուժերը այս խնդրի վերաբերյալ ունեն տարբեր տեսակետներ, բայց որ ընտրությունները պետք է տեղի ունենան, կարծում եմ բոլորը արձանագրել են։ Առաջիկա 14 օրերն ըստ վարչապետի պաշտոնակատարի պետք է անցնեն համերաշխության մթնոլորտում, որպեսզի նույն մթնոլորտը պահպանվի նաև քարոզարշավի ժամանակ։ Նախագահ Սարգսյանն այս ընթացքը կոչել է փորձության շրջան։ Միջազգային հանրության առաջ նորից բացի երեսով հանդես գանք որպես երկիր, որը ոչ միայն ժողովրդավար երկիր է և գնում է դեպի լրիվ ժողովրդավարություն, երկիր, որը յուրօրինակ, օրինակ է ցույց տալիս աշխարհին, թե ինչպես կարելի է փոփոխություններ անել երկրում առանց օրենքը խախտելու։ Ի վերջո, հեղափոխություն իրականացնելու ամենալավ տեղը և ամենալավ ձևը ընտրական տեղամասերն է, և պարզապես պետք է իսկապես երաշխավորված լինի, որ ժողովրդի կամ արտահայտությունը կարտահայտվի ընտրությունների պաշտոնական արդյունքներով։ Թե ընտրական թեման վարչապետի պաշտոնակատարը շարունակեց նաև գործադիրի նիստին հայտարարությամբ, խորհրդարանական ընտրությունների նախապատրաստական աշխատանքները չպետք է խաթարեն կառավարության տրամաբանությունը։ Հույս ունեմ, որ մեր կառավարության և պետական կառավարման համակարգի հատկապես այն հատվածը, որը քաղաքականացված չէ և չպետք է լինի քաղաքականացված, այս ժամանակը կօգտագործվի այդպիսի կառուցողական նպատակներով։ Պետական կառավարման համակարգը նախընտրական գործընթացներին չպետք է մասնակցի, ճիշտ հակառակը, Փաշինյանի համոզմամբ սա լավ ժամանակաշրջան է հանգիստ պայմաններում աշխատելու համար։ Մանուիրիցյան, ժամը լրատվական։